Ոյ, հորս ռեֆտի ով են անցել բենզիով։ Մի քիչ էսյան պահի արի։ Գեր ձորը կլինի։ Հետո բան չեղավ։ Բարև հայ ջան, դուք գտնվում եք Անգրի Հակ ալիքում, այսօր ոնց տեսնում եք, ես եմ Հակը։ Փոխվել եմ, չէ՞։ Բաբ ջան, լենգում։ Ինչի՞ է։ Ժողովուրդ, в общем, ոնց հասկացաք, մենք հիմա գտնվում ենք Գյումրիում, ձեր համար պատրաստել ենք մի հատ վլոգ։ Մեզ տրամադրել են Տեսլայի սերվիսից Դավիթը մի հատ բոմբ մեքենա, էդի էս ընթացքում կտենաք։ Այդ մեքենայով գնալու ենք մի հատ բոմբ տեսարժան վայրեր, ու այսօր մեզ սպասում է ձիկի կայֆեր։ Ինչ ասեք անելու ենք։ Так что այն ուտելիք բան ասենց պատրաստեք ու անցնենք վիդեոյին, տեսեք թե ինչ ենք։ Դնեք։ Հա, Ինչ դե։ ավտո, կստացի, չես ասի։ Ասեմ։ Այն ճտիկի մոմենտ ենք անում։ Հիմա սենց ճտցնում եմ ու ավտոն հայտնվում է ու մնացածը արդեն դուք կտենաք։ Արի իրա հետ ճտցնենք էլի ես հիմա։ 1, 2, 3։ Էս սխալ է աշխատում։ Երևի։ Էս ուր ենք։ Լարի մի հատ է, ավտոն։ Գնաց։ Էս ավտոն։ Էս ավտոն է։ Այո։ Դզեց արա։ Էսի մեր վլոգի ավտոն է։ Արա կայնի այ ախպեր։ Լավ է։ Դզեց արա, այս Լե։ սրանով ենք ելնելու։ Հա։ Հրես ասում եմ ինչ ես ասում, գնանք տեսարժան վայրեր, բա։ Բա։ Տղեկ հետ ծանոթանանք։ Բարի օր Ժաննա։ ախպեր։ Ախպորն էլ բարև ենք։ Привет, братас։ Ալեննա, привет, ախպեր։ Լավ։ Շես ավտոն բերել տժցնենք։ Էս ավտոն մեր վլոգի ավտոն է, ախպեր։ Սրանով հեսա ելնում ենք սարեր ձորեր։ Всё, շարժվանք, ժողովուրդ ջան։ Մեզ հետաքրքիր ճանապարհ է սպասվում, ունես թույն տեղեր ունենք եթալու, ունես թույն բաներ ունենք անելու։ Так что просто սպասեք։ Արա լրիվ ящик է, աշուշենի է, ախպեր։ Ոչի բանով չի տարբերվում։ Համ սալոնն է սիրուն, համ կոմֆորտնի է։ Հələ մանրից արդեն ավտոյի վիդեո է դառնում։ Արա даже այն տիպի ցեխ է, չեմ ուզում պատուհանները իջցնեմ, սա խազ է անում։ Տենում եք, չէ՞, ինչ ճանապարհներով ենք եթում։ Հələ այնքան ճանապարհ ունենք, մինչև հասնենք այդ իմ ասած տեղը։ Так что սպասեք։ Ոյ, հորս ռեֆտի ով են անցել BMW-ով։ Հա։ Դեմի BMW ժոր կադրում տեսել եք ինչ փորձություններ է հաղթահարում։ Օր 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 օր։ Դու ես ոնց որ Даже ես չեմ կարող ստիով անցնել, իրանք ոնց են անցել։ 4-ակը ժոր կողից փախ։ Վրա էսի թազա ավտո է, բան է։ Էսի 4000 է քշած եղեին, որ բերել ենք։ Դուր։ Հա, 12000 անգամ են քշած էս ավտոն։ Թազա ավտո է։ Հապ թազա։ Ժողովուրդ, вообще էս վիդեոն մենակ վիդեո չէր, էսի կինո էր, գեղարվեստական ֆիլմ էր։ Այնքան թաղվանք, մե էս ավտոյով չէ, Նայ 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 նայ, էլի լրվավ։ Նայ նայ նայ։ Չէ, լրվել է։ Դու բրթելուց լավ ես։ Այ ուժը ստե է պետք գալի։ Ասում ես ուժեղ եմ, ես եմ, ես եմ անգրի հակն եմ։ Դե ինչի բրթի ինգեր։ Շուշեն էջցեք մեր կողքից, մեր կողքից։ Էն մի ավտոն չանցավ, ժողովուրդ։ Հիմա էլ ոտով ենք ուզում անցնենք։ Ժողովուրդը էն մի ավտոյով է գալի, BMW-ն մնաց, в общем, всё же։ Արդեն շատ դժվար ճանապարհ էր, տարբերակ չկար։ Դրա համար հիմա մի ավտոյով ենք անցնում, մենք էլ ոտով, համարյա հասել ենք։ Հեսա հասնենք, մնացածը արդեն ընդեղից ցույց կտանք։ Ժողովուրդ, ավտոն բացին։ Հորս արա ոտս դրիմ, ջոգեմ սկում եմ քիչ-քիչ տղա վարի, կամերան է բրես, 4 միլիոն փող է այսի։ Այսպես, այսպես փախնում։ Հորս արա ինգեր։ Համ BMW-ով էինք, համ էս Wrangler-ով։ Դե քանի որ շատ էինք, բոլորով չէինք կարող տեղավորվեինք Wrangler-ի մեջ։ Մեծերը գնացին։ Նա էլի, մեզ թողին ոտով, իրենք գնացին։ Մնացել է ընդամենը 800 մետր, հեսա հասնում ենք, հասանք։ 800 Ախպեր, հես այս թմբի հետևն է։ Ապա կարող այ Ախպեր, էնդեից 800 մետր, արդեն մի 5-400 մնացել։ В общем, հեսա հասենք ընդ, տեսեք ինչի համար ենք այսքան վիզ դրել ու ինչ ենք ուզում, որ դուք տենաք։ Ինգեր նատուրել սրա վիդեոներին չեմ գալու նկարվում։ Ես սրան տանում եմ պիցցա եմ կերցնում, բան էսի բելային ցեխի մեջ, սոֆա ծառա վասնում ասես։ Հասել ենք ժողովուրդ։ Նայեք, բայց ինչ տեղերով ենք գնում։ Ուй։ Չեմ հավատում։ Որ էս ինչ սիրուն ա հայր։ Ես էս ֆոնին պետքա լինեմ։ Մտանացեք, էլի։ Ժողովուրդ, հասել ենք, բայց հələ հեսա պետքա իջնենք ներքև։ Էսի մենք վերևից ենք նայում այս տեսարանը, որապես ներքևից вообще վերջն է։ Հələ ցույց տուք Ահավոր այնտեղ։ Իջանք ներքև։ Ջոգում եք, ժողովուրդ, չգիտեմ, ձերներն էս լավ եք լսում թե չէ, բայց այս վիդեոյի համար ուր բերել ա մեզ Հակը, ինձ է ձեզ է։ Լայքում ենք, Արժանի է։ Արժանի է։ Ժողովուրդ, Հակը նայեք, հասել անդե, մենք տղեքի հետ հələ իջնում ենք, հələ մի հատ ստե նայեք, հորս սարը ջոգում ես։ Հələ մի հատ այս ժայռերի պես ժայռից այսենց իջնում ենք, հայր, որ դուք ջոգեք ինչ ա կատարվում, ու լստե նայեք։ Ուրեմն վիդեոյից ձեզ մի րոպեով կտրեմ ու տեղեկացնեմ, որ մենք խաղում ենք Ռադմիր ԿՌՄՊ 7-րդ սերվերում, կա 20 հատ սերվեր։ Կարող եք թե համակարգչով, թե հեռախոսներով խաղալ, գալիս եք 7-րդ սերվեր, գրում եք իմ հակ պրոմո կոդը, միանում եք մեր ֆամին։ Ամեն օր խաղում ենք, սպասելու եմ բոլորին։ Հայր ջան, ուրեմն այն Հակը, նայեք ներքևն ա, մեզ այսքան տղուս, իջասեց այն դեպով ներքև, հետո այդտենց վերև ելանք ու նորմալ ճամփա ենք գտել։ Սղում ա լավ։ Ասեք որ Մենք արինք, ինչ որ պետք է անենք, ժողովուրդ։ Հասել ենք ստե, նա կուզեմ նայեք բոլորը։ Արա, սաղ ջուր եղավ։ Всё, ժողովուրդ, այս ջրվեժը ձեզ ցույց տվինք ու հիմա եկում ենք արդեն մեր վլոգին։ Գնացինք։ Հիմա էլ սենց մոստի վրով ենք եթում։ Արին բարե։ Դուրս եմ ասում ինձ, ասենք սենց էքստրեմալ բաներ, բեսամ դզում ա, ահավոր։ Քո Հակը այն որ սենց ասած ասի, որ ես գժվում որ գնաց հետևից գնացել եմ։ Բայց մալադեց։ Բայց դզում ա, այսօր էս ինչ կայֆոր ա, ժողովուրդ։ Մինչև վերջ վիդեոն նայեք, լայքերը անպայման դրեք, հորս էլ շատ կայֆոր ա։ Всё, ժողովուրդ, արդեն եկանք, հասանք մեր լճի մոտ, որ պետք է այսա մի հատ ձուկ բռնենք, կարթ գցենք, մի հատ տենանք ինչ ձուկ ա դուրս գալու։ Արես ցրտի ձուկ, ձեր ես Ախպեր, առնում։ մի հատ փորձենք, հələ ահավոր ցեխոտ վիճակ ա, ջրվեժ ինչև հասանք, որ այդ կադրները ստանանք, ահավոր, հələ մի հատ կարաս ավտոն ես վիճած ինչ վիճակ ա։ Նատովկա ա եղել ավտոն։ Всё, մի հատ կարթերը հանենք։ Ես եթե ժողովուրդ քրոնիկական գրիպ ընկա, ուրեմն էսի ամ եղել։ Ընկավ, ընկավ ձուկը, օր այդ ձուկը։ Ապե։ Է ջան։ Մեզ ձուկը եթե չեղավ, ինչ պիտի ուտենք։ Ունենք ամեն ինչ ուտելու համար։ Ուտելու ունենք, էսի այնքան ա որ ուզում ես ձուկ բռնես, հա, նենց Հա։ հավեսի։ Չես կարող։ Բա գանք հասնենք էս լճի մոտ Ես գրազ եմ գալի Լուբոյի հետ, ժողովուրդ ինքը չի կարող ձուկ բռնի։ Գցում ենք, էս կարթն էլ լրվում ա մեջը։ Մել ես ենք բրթում։ Ժողովուրդ, մեր վիճակը տենում եք։ Հələ մի հատ ստենա եկել է։ Զգում եք, չէ, ես ինձ Սպինինգով ենք ձուկ բռնելու, в общем, ժողովուրդ։ Նայեք, Որոսը։ նայեք հիմա սպինինգը ոնց ենք Բոմժից օգտագործում։ մեկ ենք պակաս, այ ախպեր։ Հա, դե գնա։ Պրոստը կարող է խոտերից է բռնի։ Չէ, դժվար։ Այ քո ձուկ բռնող, հա։ Հարը քո բախտին։ Մի հատ ստե մի հատ գիտեք որ երգը կսազեր։ Կուրսկը վագզալա։ Էսի вообще առհասարակ կապ չունի ձուկ բռնելու հետ։ Արա, էս ինչ մեծ ձուկ ա բռնվել, ախպեր։ Արա, դες ստե պապլավոկով պետք է գցեինք, ախպեր։ Ստե բան կարակ, այն Ռոբերտ Դե Նիրո բան, սենց տողեր ա իջնում, է, սենց այդ վիճակ դա։ Զացեպ ա եղել մամուռներին ժողովուրդ ու ոնց ջոգում եմ, հեսա քաշելի ա տա բերնից։ Ձկից բան դուրս չեկավ, լուչե եթանք մենք մեր խորոված անենք։ Արա, էս ինչ մամուռ ենք բռնել։ ջան, այսօր մամուռով սուպ ենք ուտելու, այո, այո։ Չէ, լավ։ Ոնց ջոգում եմ, ստե կոնկրետ շատ մամուռ ա ու մենք էլ պապլավոկով չենք բերել մեր կարթը, սփինինգ ա, ստե անիմաստ ա, սաղ մամուռ ա, չենք կարա կարթով աշխատենք։ Գնացինք օպերատոր։ Ժողովուրդ, քանի որ ձուկը չհաջողվեց մեր մոտ բռնելը ու հիմա եկել ենք արդեն այդ մեր խորոված, մորոված, որ կազմակերպենք, նայեք մի հատ որտեղ ենք մենք, սարեր ա կռուգոմ, ու ստե մի հատ կա փոքր դոմիկ, սենց ասած, մեջը հեսա այտենց կրակը վառում է արդեն, էլի, հեսա մտնենք ներսը մի հատ ցույց կտամ, խորոված բան, սաղ արդեն մեր ներսը կազմակերպենք, նստենք մի հատ հաց ուտենք, մի հատ հայավարի ու համարում ենք մեր վլոգը ստացված։ Տնավարի ձևով էլի լրիվ։ Ավելի ճիշտ ձիկի է ավելի շատ, Հա, բայց դու դες ջակուզի սրահ ես ուստի։ Հələ նա տեսի ջակուզին ա, նայեք։ Ու էսի սարերի մեջ է, ժողովուրդ։ Այո, ոչ թե սարեր, այլ չոլ ա, Հա, կյանքում չես մտածի, որ կարող է քո էս տեղը։ Այդ չկողմից դուք ա, էսի հեսա մի քիչ որ մեծանա, համ էլ եղանակը մի քիչ ավելի տաքանա, այդ ժամանակ էլ զապի սալիկում վլոգ կնկարենք, կգանք ստեյցը նա ձուկ կբռնենք, այդ ձուկը խորոված կանենք։ Դե ժողովուրդ, շատ չեմ խոսում, որովհետև ես եմ սովածա։ Մի քիչ ուրիշ ձև է, չէ։ Всё, ժողովուրդ, մեր վիդեոն եկավ հասավ արդեն իր ավարտին։ Այսօր շատ ենք տանջվել ու շատ-շատ բաներ ենք արել։ Հələ իր դեմքին նայեք։ Թռչկանի մոտ թռչվել էր։ Որտեղ ջուր ա։ Всё, մեր վիդեոն այսքանն էր։ Մի հատ էլ հիշեցնեմ վերջնական լայքերը դնում եք, բաժանորդագրվում եք ալիքին։ Դու էլ բան ես ասելու։ Չէ, ինչ կար ասել եմ սա վիդեոյի ընթացքում ձեզ։ Պրոստը, նու, այսինքն չէ, վիդեոյից դուրս եմ ես իրենց ասել ինչ-որ։ Հա, մեկ էլ մի հատ կարաս վերջ սենց կադր, մի հատ ջեքից դրա ցեղան։